Նիստի մեկնարկին դատավորը նախ հետաքրքրվեց, ինչպես է իրեն զգում անբաստանյալ Բերմյակովը։ Վերջինիս պատասխանը դրական էր. Հիշեցնենք, որ նախորդ դատականիստը հետաձգվել էր Բերմյակովի ինքնազգացողության վատացման պատճառով։ Բժշկական փաստաթղթերով քրեական գործում առկա սրտի հետ կապված եւ այլ նմանատիպ քրոնիկ հիվանդություններ նրա մոտ չի արձանագրվել։ Այլ հիվանդությունների հատկանիշներ արձանագրված են, սակայն կոնկրետ նախորդ դատականիստը հետաձգվելու նրա վատ ինքնազգացողության վատացման պատճառով նման ախտորոշումով որևէ փաստաթուղթ քրեական գործում առկա չէ։ Պետ Մեղադրովն այս անգամ հրապարակեց քրեական գործի 5-րդ հատորում տեղ գտած ապացույցները։ Մասնավորապես նա կանգ առավ Բերմյակովին ձերբակալած Բայանդուր ուղեկալի պետ Միխայիլ Խաչատրյանի նախաքննական ցուցմունքների վրա, որով վկան մատնաթույցի անում այն վայրերը, որտեղից հայտնաբերվել և ձերբակալվել է Բերմյակովը։ Տուժողի իրավահաջորդների կարծիքով մինչ այս պահը կապիտան Խաչատրյանի նախաքննական և դատարանում տված ցուցմունքների միջև հակասություններ չկան։ Վերջինս մատնանշել էր տարածքները, դուք էլ լուսանակարներով տեսակ, թե որտեղ է գտնված եղել Բերմյակովը այդ ամբողջ ժամանակահատվածում, երբ ասել է Բայանդուրի ուղեկալ, ուղեմասերը, թե որտեղից են եկել սահմանապահները և որ ուղությամբ են գնացել, լուսանակարներով ամբողջը երևում էր։ Այս պահի դրությամբ դատաքննության ցուցմունքի Խաչատրյանի և կոնկրետ տեղանքի զննության արձանագրության մեջ ես որևէ հակասություն չտեսա, այսինքն, սակայն դա դեռևս չի նշանակում, որ Խաչատրյանի ցուցմունքները հակասության մեջ չեն մյուս վկաների ցուցմունքների։ Ըստ փաստաբանների, մինչ օրս հրապարակված ապացույցների մեջ էական նշանակություն ունեն դեպքի վայրի զննության, ինչպես նաև Բերմյակովի հայտնաբերման և ձերբակալման վայրի տեղանքի զննության արձանագրությունները։ Մինչ այժմ հրապարակվածներից էական նշանակություն ունեն դեպքի վայրի զննության արձանագրությունները, ինչպես նաև Բերմյակովին հայտնաբերելու վայրի հետ կապված տեղանքի զննության արձանագրությունը, որը այս դատական նիստին հրապարակվեց, քանի որ ըստ դրա նաև ստուգվում են վկաների ցուցմունքների արժանահավատությունը, քանի որ տեղանքի զննությանը մասնակցել էր նաև կապիտան Խաչատրյանը, որը հենց անձամբ բռնել էր Բերմյակովին, և նրա ցուցմունքների արժանահավատությունը հաստատվում կամ հերկվում է հենց տեղանքի մասին զննության արձանագրությամբ։ Հրապարակվեցին նաև անցկացված դատաբժշկական, հոգեբուժական, դատահամակարգչատեխնիկական և այլ նմանատիպ փորձաքննությունների եզրակացությունները, որոնցից մի քանիսի համաձայն, ինչպես Բերմյակովի, այնպես էլ նրա ծառայակից ընկերներից վերցված մեզի և այրյան փորձանմուշներում ալկոհոլ, թմրամիջոցներ կամ հոգեմետ տեղեր չեն հայտնաբերվել։ Փորձաքննությանը ներկայացած մեղադրյալ բալերի Բերմյակովի ստացված արյունքում ալկոհոլ չի հայտնաբերվել։ Հրապարակվեց նաև Բայանդուր գյուղի ուղեկալի տարածքում տեղազնման արձանագրությունը, համաձայն որի ուղեկալից ոչ հեռու Պոմպակայանի մոտ հայտնաբերվել է տնակ, որտեղ ըստ վարկածի թաքնվել է Բերմյակովը։ Տնակում հայտնաբերվել են անկողնային պարագաներ ու հագուստ, ինչն էլ ըստ պետական մեղադրողի տալիս է այն հարցի պատասխանը, թե ինչու է Բերմյակովը ձերբակալման պահին եղել բարակ հագուստով։ Ունենք վկայի ցուցմունք, որ հայտնաբերվել է տվյալ տնակի ուղղությամբ, և տեղանքի զննությունով պարզդարձավ, որ այդ տնակում հնարավոր է պատսպարվել, այսինքն այնտեղ նաև անկողին կար ոչ բարվոք վիճակում, սակայն մահճակալի տիպի տեղանք կար, որտեղ կարելի էր հանգրվանելու պատսպարվել, այսինքն այդ ամբողջի համադրությամբ պետք է հանգենք, իրական էր տվյալ ցուցմունքը, թե իրական չէր։ Իմ ներքին հանգամանքը իրական էր, նա այնտեղ է գտնվել։ Դատաձգաբանական փորձաքննության եզրակացության հետ հրապարակվեցին նաև Բերմյակովին ամրակցված ինքնաձիգի լուսանկարները, որով ըստ մեղադրանքի արձակվել են կրակոցները։ Գործում եղած նյութերի հրապարակումը կշարունակվի նաև հաջորդ դատական նիստի ընթացքում։ Մինչ այդ տուժողի իրավահաջորդների շահերի պաշտպանները ելնելով դրանցից նախապատրաստում են իրենց հերթական միջնորդությունները։ Մարինե Թերբինյան, Կարապետ Առաքելյան, ուրագից։